Հայաստանի որոշ վայրերում
գիտեմ, որ ազատ պատժում են Արամի և Եվային դեղտի բոլացային պտունների ծուտեն, բացի բարեմ չոր գիտության ծան, սակայն Արամի Եվան չեն հնարազատում ասում և այսում են դրախտից։ Բայց արաքսներն են նմանեն արգելված տուղին, որոնցից մարդիկ միշտ պետք է հեռու մնալ կատարելով աստվածատիրանները։ Երրորդ կիրակի կոչվում է Արարակի կիրակի, այն դες հիշեցնում է Հիսուսի պատմած արարքներից մեկը, որտեղ որդի հեռանում է հայական տնից, սակայն հետո ձգտում ու վերադառնում։ Տնտեսի կիրակի, Աններ Բակի չորս կիրակին է և այսսեսմ է Հիսուսի պատմած մեկ արարակ, անհատսես մազը, որը պատմեր դրած ոչ ունեցածքը։ Պես Բակի ընկերոջ կիրակի դատավորի կիրակին է, ավետարանական դարակում մի դատավոր տեղ է տալիս այլի կնոջնուսանքներին և տեսնում է նրա դատը։ Վեցերորդ գարցակ կիրակին է, անելված է Հիսուս Քրիստոսի աշխարհ գալու։ Կուզեմ կարմիր գովեն և կուզեմ, ձև համուն հավից կուզեմ, կարմիր գովեն և կուզեմ։ Կարկաչագարին կաճա, սև ես ասև սամոթել, կարմիր եզանողն ու կոճակ մոմարեք ու խունք ծխեցեք, կարմիր եզանողն ու կոճակ մոմարեք ու խունք ծխեցեք։ Կարկաչագարին կաճա, սև եզասև սամոթել, կարկաչագարին կաճա, սև եզասև սամոթել։ Կարմիր գովեն գազ կուզեմ, կարմիր գովեն ես կուզեմ, սև հավենել հավքից կուզեմ, ալ կարմիր հավքիցներ կուզեմ, Ձև հավենել հավքից կուզեմ, ալ կարմիր հավքիցներ կուզեմ։ Վեսպախի վերջին յոթերորդ կիրակի, ծաղկասարդն է, ծաղկասարդին իջև սարդի կնկան, շաբաթը կոչվում է ավագ շաբաթ, որը նշում է Հիսուսի եկեղեցին կյանքի վերջին շաբաթը։ Եկեղեցի գնալիս մարդիկ տանում են ուռենու նորաբոբոջուղեր,
Մեծարգո տրնորեն, սիրելի հյուրեր, ծնողներ և ժրաջան մշակներ այս մանկապարտեզի։ Ես անկեղծ հուզված եմ հիմա։ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է Տեր Հիսուս Քրիստոսի բերանով։ Եթե չդառնաք ու չլինեք այս մանուկների պես, երկնքի արքայությունը չեք մտնի։ Այս մանուկները մեզ սովորեցրեցին, թե ինչպես պիտի լինենք մենք քրիստոնյաներ։ Այս մանուկները մեզ սովորեցրեցին այսօր, թե մենք որպես մարդիկ ինչպիսին պիտի լինենք Աստծո հետ փոխհարաբերության մեջ։ Եվ այս մանուկներին այսօր զարդարողը իրենց մանկական անմեղությունն է, մանկական անկեղծությունն է ու այն սերը, որով իրենք փառաբանում են Աստծուն։ Այո, մենք չարչարանած շաբաթի վերջին օրն ենք, ավագ ուրբաթ, որը խորհրդանշում է Քրիստոսի թաղումը եւ խաչելությունն ու թաղումը։ Եվ վաղը մենք պիտի տոնենք հաղթության տոնը։ Եվ հաղթության տոնը մեզ գալիս է ազատելու, մեզ գալիս է նորոգելու եւ մեզ գալիս է Աստծուն մերձեցնելու։ Եվ այդ հաղթանակը հաղթանակ է մահվան եւ մեղքի դեմ։ Եվ այս մանուկները իրենց մանկական անմեղությամբ, պարզությամբ գալիս են մեզ սովորեցնելու, թե ինչպես պիտի այդ հաղթանակը մենք գործենք։ Որովհետև Տեր Հիսուս մեզ սովորեցնում է. ինձ մոտ թողեք բոլոր մանուկներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Եվ սիրելիներ, եթե մենք չդառնանք ու չլինենք այս մանուկների նման պարզ, անմեղ ու անկեղծ, մենք երբեք ու երբեք այդ հաղթանակի կրողը չենք լինելու։ Եթե մենք Քրիստոսին չփառաբանենք մեր սրտերի մեջ, ինչպես այս երեխաները, մենք երբեք ու երբեք Աստծուն մեր սրտերի մեջ չենք գտնելու։ Հետևաբար, այսօր այս գեղեցիկ ու տաքուկ առավոտը այս երեխաները Աստծո սիրով լցված, Աստծո օրհնությամբ լցված գալիս են մեզ դաս տալու, լինելու իրենց նման։ Իրենց նմանողությամբ, պարզությամբ, մաքրությամբ եւ անկեղծությամբ ու անմեղությամբ Աստծո հետ հաղթանակ տանելու։ Եվ իրենք այդ հաղթանակը այսօր մեզ ցույց տվեցին։ Դա անելու համար շատ բան պետք չի, հավատացեք։ Պետք է ընդամենը սիրել Աստծուն եւ լինել իրենց նման։ Եվ սիրել այնպես, ինչպես այս երեխաներն են սիրում։ Եվ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այս հաստատության տնօրենին Տիկին Ամիրյանին, այս հաստատության ժրաջան մշակներին, որոնք Աստծո սերը, օրհնությունը խառնելով այս մանուկների հետ իրենց ամենօրյա տքնաջան աշխատանքի արդյունքում կարողացել են Աստծո համար այսպիսի պտղաբեր հունձք ստանալ։ Աստված թող պահպանի բոլորիդ եւ ընդամենը մի քանի օր հետո մենք Քրիստոսի հարության տոնն ենք տոնելու։ Եվ նախապես ուզում եմ բոլորի շնորհավորել ու մաղթել, որ Քրիստոս հարություն առնի մեր սրտերից ու հոգիներից ներս։ Ուզում եմ մաղթել, որպեսզի Աստված մեզ ամենքից նորոգելով դեպի իրեն, դեպի հաղթանակներ առաջնորդի։ Եվ հիմա պիտի խնդրեմ, որ միասին աղոթք անենք, Աստծո օրհնությունը խնդրենք այս հաստատության սաների ու մեր բոլորի համար։ Օրհնյալ Տեր մեր Thank you.
Անուն այդ հրաշքի հարություն կամ կարմիր դատիկ։ Բերեցի, գեղեցիկ հապիկները բերեցի։
կաչա, կարկաչա, ծար, զարդար, ծարին զարդար, ձեր տուն եկանք ծար, զարդար, շամ գնացեք, փունք ծծեցեք, 12 պատարակ երեք, հատիկ բերեք, այսօրվան հապիտ բերեք, սաղթվան, կարկաչա, կարկաչա, կարին կաչա, կարկաչա, կարին կաչա, կարկաչա. Çevik mea, yekek karan kukurvek, çan İslam ve boşatike, sehan mei şaçevike, ve şuda, volota stekek, şu haşik şudek, aka kavak vek, mekus mekum men kaktek. Սիրտը սիրով, իսկ կյանքը հույսով և բարությամբ։ Քրիստոսի հարության հույսը թող լուսավորի բոլորի հոգիները, թող խաղաղություն, երջանկություն, առողջություն, բարօրություն բոլորին բերի։ Սուրբ Զատկի այս օրը թող ամրապնդի ձեր ընտանիքը և ձեր սրտերը լցնի գարնան արևով։ Այս սուրբ տոնը թող ձեզ լուսավորի, բարություն բերի ձեր ընտանիքներին։ Թող Զատկի տոնը օրհնի ձեզ և ձեր ընտանիքները։
խաղաղությամբ, ջերմությամբ